Բաքվի տնակում ադրբեջանցին սպանել է հային մարամասներ։ Slim KTM-ը գրում է. Դեպքը տեղի ունեցել Կիրակի գիշերը Ռուսակովսկայա փողոցում։ Մոսկվայի Բակինսկի դոմիկ ռեստորանում բախում է տեղի ունեցել, ինչի հետևանքով Հայաստանի քաղաքացիներ են դանակահարվել։ Ժամը 03:30-ի սահմաններում Բակինսկի դոմիկ ռեստորանի մոտ բախում է սկսվել քաղաքացիների միջև, որը վերածվել է դանակահարության։ Արդյունքում ծանր վիրավորվել են 3 հայեր, որոնցից 2-ը երկվորյակ եղբայրներ են 30 տարեկան։ Նրանցից 1-ը հաջորդ օրը հիվանդանոցում մահացել է։ Երկրորդը հոսպիտալացվել է ստամոքսի վնասվածքով։ Երրորդ ուժածը նույնպես ծնունդով հայ կրծքավանդակի վնասվածքով տեղափոխվել է հիվանդանոց։ Հանցագործություն կատարելու կասկածանքով հետախուզվում է ազգությամբ ադրբեջանցի արտաքինով 25-ից 30 տարեկան տղամարդ։ Հակամարտության դրդապատճառները պարսվում են։ Ուկրաինան հայտարարում է, որ փոխում է իր նպատակները պատերազմում, կարևոր մանրամասներ։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրի Կուլեբան ասել է, որ Ուկրաինան ցանկանում է ազատագրել Ռուսաստանի կողմից օկուպացված իր բոլոր տարածքները Դոնբասի համար ճակատամարտում հաղթանակ տանելու դեպքում։ Հիմա եթե մենք բավականաչափ ուժեղ լինենք ռազմաճակատում և հաղթենք Դոնբասի համար մղվող ճակատամարտում, որը վճռորոշ կլինի պատերազմի հետագա դինամիկայի համար, ապա անկասկած մեզ համար այս պատերազմում հաղթանակը կլինի մեր մնացած տարածքների ազատագրումը։ Այս մասին ասել է Կուլեբան, հավելելով, որ միայն Ռուսաստանի պարտությունը թույլ կտա Ուկրաինային վերաբացել իր Սևծովյան նավահանգիստները և վերականգնել արտահանման տնտեսությունը։ Եթե Կիևը ստանա էլ ավելի շատ ռազմական աջակցություն, մենք կարողանանք նրանց հետ մղել Խերսոնի շրջանից, ջախջախել Սևծովյան նավատորմը և ապա շրջափակել անցումը դեպի ծով։ Իհարկե, արյունայողությունը կարող է չափազանց շատ լինել այս դեպքում, և դրա համար է, որ Ուկրաինան ցանկանում է բանակցություններ վարել կարգավորման շուրջ, ասել է Արգոս նախարարը։ Կուլեբան հույս ունի, որ արևմտյան գործընկերները կշարունակեն աջակցել Ուկրաինային և ժամանակակից զենք տրամադրել։ ԵՄ-ն և ԱՄՆ-ն արդեն զգում են, որ մեր հաղթանակը լինելու է նաև իրենց հաղթանակը, և հետևաբար ես հավատում եմ, որ նրանք մեզ կաջակցեն, ասել է նախարարը։